Ես պատմել եմ, թե որտեղից է հայտնվել իմ այս սպին։ Ոչ, չեմ հիշում։ Այդ ժամանակ ես Կայոնից մի փոքր մեծ էի և նույնպես իմ ջոկատի առաջնորդ։ Մի ժամանակ ես ամենաուժեղն էի, հսկում էի ամբողջ Պրայդը, երբ հանդիպեցի այդ անծանոթ արժանի էր թագավոր լինելու, ես կարող էի նրան օգնել, և մենք առաջ գնացինք երկուսով։ Ես խելացի էի և քաջ, բայց այդ առյուծը շատ խորամանկ էր, կուրորեն հավատացի նրան, իսկ նա ինձ խապեց։ Այդ օրվանից հետո իմ սպին ինձ հետ է, այն դարձել է իմ ճակատագիրը։ Նա կարող էր այդ ժամանակ օգնել ինձ, ես կդառնայի նրա ստրուկը, բայց ես սկսեցի կռվել և մռնչյունով հաղթեցի թշնամիներիս։ Գովասանքի խոսքերի էի սպասում արածիս համար, ես շատ էի մտածել դրա մասին, բայց Մուֆասան անվանեց ինձ Սքար, և ես հասկացա, որ թագավոր չեմ կարող դառնալ։ Այդ օրվանից հետո իմ սպին ինձ հետ է, այն դարձել է իմ ճակատագիրը։ Իմ առաջին վրեժի ծրագիրը ձախողվեց, երկրորդը ստացվեց, Մուֆասան այդ ժամանակ գնաց, և այդտեղ հայտնվեց Սիմբան, նա փորձում էր ինձ խանգարել։ Եկել է վրեժ լուծելու ժամանակը, երկար է երազել այդ մասին։ Այդ օրվանից հետո իմ սպին ինձ հետ է, այն դարձել է իմ ճակատագիրը։ Այդ օրվանից հետո իմ սպին ինձ հետ է, պետք չէ ինձ հետ կատակել։